սարգելի հետևորդներ մենք շարունակում ենք մեր հայոց բանակի ապական հաղորդաշարի հերթական թողարկումը որոշակի տևական դաթար ունեցանք նկարանումների մեջ այդ դիսկոճառով ես հաշվի առնելով որոշակի համաշխարային զարգացումներ նաղ հաղորդաշարերի հետ առանցություն ունեցող որոշակի հարցերի կանաձնամ եւ դրանից հետո կխոսենք ըստեղյալ հայոց բանակի ապակա հետախուզության մասին այսօր ամբողջ աշխարհի ռազմական զալկերակ ինչպես գիտեք բաբախում է Ուկրաինայում որտեղ կատարվում են դարხի դարձություններ որտեղ փաստացի ինչպես բազմիցս նշել եմ 4 ընդհանրդի պատերազմը գնում է մայրամուտ երբեմն երբեմն նույնիսկ ունելով դրսևորումներ որ նախորդ սերդի պատերազմի առանձին դրվագներ տեխնիկական ապահովման դեպքեր, ապահովման եւ, չգիտեմ, կազմակերպման, սպառազինության, առանձին նմուշներ ու այսպես անհրաժեշտ պարագաներ այնքան են բացակայում եւ դրանից աշխարը փորձել է անցնել նոր ծերندի, որ ռազմական արժնաբերությունները նույնիսկ փորձում են վերադառնալ նախորդ ծերندին, որոշակի արդարություն տնելով կամ տալով այդ լուծումները, որովհետեւ պատերազմը ինքնին այնտեղ մասշտաբայինը եւ լիովին հինգերորդ ծերندի չէ։ Դրան զուգահեռ Աուկրաինայում նաև 5-րդ սերնդի պատերազմի գործիքը կազմը գնալով ավելի է մեծանում, ավելի է խորանում, ավելի է շատանում եւ ընդլայնվում։ Ա բাবականը միայն ասել, որ ուրեմն ուկրաինական պատերազմի թատերաբում հայտնվել է իմ կողմից շատ, շատ շատ էսպես արծարծված հերթական օթային հարտակը, ես իմ աշխատությունները որ գրում եմ, ը ցանցի հարթակակենտրոն պատերազմ եւ բազմիցս բացատրել եմ ինչի նկատի ունեմ կոնկրետ հարթակ այս այսելով S սեգմենտի մեջ հենց ուկրենական պատերազմում հերթական հարթակն է հայտնվել որը որ իրենից ներկայացնում է օդուժի եւ ավիացիոն միջոցների խաչասերում խոսքը GL S M SD I think ground launch small diameter bomb այս ապավումով հրթիռի եւ այսպես ասենք թեավոր հրթիռ ռումբի խաչասերման մասին է որը բառացիորեն մոտ 1-ամիս առաջ սկսվեց կիրառվել այս թաթերաբեմում հsa պատմության մեջ առաջի դեպքն է որ համազորային գայանքի սովորական դարամաչափի հրթիռի վերատեղադրվում է, է երջժգրիտ եւ նորարարական ավիացիոն ռումբ Եվ այդ ավիացիոն ռումբը ինքը թևավոր է, այսինքն ինքը թևավոր ավիացիոն ռումբ է տեղադրված նույն սովորական Հայմար SMLRS 227 մմ-անոց mm հարցիռների գլխին։ Եվ շուրջ 150 կմ հեռուցման հերրահարություն եւ ճշգրտություն ունենալով այն կիրառվում է այսօր բավականին քնդրահալյուս դառնալով ռուսական կողմի համար სა հենց 5-ე წერენდი პატერაზმის հենց Արծուն Հովանեսյանի առաջարկած ցանցը հარթակա կենտրոն პატერაზმის կարևոր էթական დეტალներից մեկն է, որը, այսպես ասենք, ապակայի կորցիկ է։ Ընդհանրապես ես կարծում եմ, որ մենք դեր մի առանձին հաղորդումով եւ ամփոփիչ եւ ամփոփիչ հաղորդումով mass-amb կանրադառնանք 우կրաինական ճակատի ընդհանուր գործողություններին եւ մեր ամբողջ ես հաղորդաշարի հիմնական ասելիկը հիմնական ուրեմն մտադարանը կամ փոփենք կբերենք վերջնակետի դրա մասին դեր կխոսենք այս բahin խոսենք հետախոզական ձորքերի մասին ուրեմն ապակա պատերազմում ընդհանապես հետախուզությունն է որպես երևույթ որպես ինչպես այսպես նախորդ պատերազմասերունդի լոգիկայով է ինքնայում դրան մարտական ապահովման տեսակ հետախուզությունը Իրանականում ռազմակետության մեջ դժվար է ասել։ Հետախոսությունը լիո, լիովին մանուամե marked կանա պատումն տեսակ, թե դառնում է նաև որոշակի մարտի տեսակ, որովհետև ինչպես մենք գիտենք, ռազմարվեստում կանախ հետախոսություն մարտով հասկացություն։ Հետո հետախոսությունը ունի վաղուց այդ դիվերսիոն գործիքակազմ կիրառելու հնարավորություն շատ է գեր մետախոզությունը իր մեջ ներառում է նաև թեգեկատվա հոկեբանական գործառույթները։ Մի խոսքով, այդ թախոզությունը այսպես սիմբիոզ է, ջոկի ռեվոլ, եւ ապահովում է եւ խոցում է, եւ մարդական խնդիրը լուծում, ինքը այսպես շատ ընդհանուր է։ Ժամանակակից հետախոզությունը ըստ էության զուտ առանձին զորատեսակ չէ։ Այսինքան կարող է լինել բոլոր զորատեսակները իրենց մեջ, ինչպես գիտեք, ունեն հետախոզական փորաբանումներ։ Եվ կարելի է ասել, որ այդ դերակատարությունը բոլորի պարագայում գնալով մեծանում է։ Այսինքն բոլոր զորատեսակները նախապատրաստվելով մարտական գործողություններիին, պլանավորելով կոնկրետ որոշակի օպերացիաներ, ինչպես գլոբալ մեծ հետախուզությունից օգտվում են տեղեկություններ հավաքման analyses-անուն և որបիսի դա կիրառեն օպերացիայի համար, այնպես էլ իրան ցեպական հետախուզական միջոցներ ունեն, ինչպես տեխնիկական միջոցներ, այնպես էլ հետախուզական ծառայություն գլոբալ վերսած, այսինքն օրինակ Հռտան ու իր սեպական հետախուզությունը, Ավիասը ու իր սեպական հետախուզությունը ինչ գնեմ ծով ուժը եւ այլն։ Այսինքն բոլորը ունեն իրենց հետ հատ խոզությունը։ Սա <յան> նշանակում է, որ իրենք իրենց հետ հատ խոզությունն են լայլորեն գիդարում, բայց մեծ հետ հատ խոզական զորքերից եւս ստանում են մեծ ինֆորմացիաներ։ Այստեղ ամենակարևոր հանգամակը այն է, որ հետ հատ խոզության կազմակերպման սկզբունքները ճիշտ իրականացվում են։ Այսինքն, տեսեք ինչի մասն է խոսքը։ Շատ հաճախ հանկապացում է այթում նաեւ մեր բարակայում, որ ը մի կողմից հետախոզությունը թերի է, այսինքն հետախոզությունը օրինակ չի դիտrapedում այն աստիճան ինֆորմացիաների, որ ճշգրիտ տեղ, ժամ, ուժեր եւ միջոցներ հստակ գնահատական տա։ Բայց կանք նապացուցել է նաեւ որ դա բար, բոլորովին ապտատի չէ եւ հետախոզական ընդհանուր բնութի դերակցությունները շատ հաճախ բավական են, բավարար են որդու ճիշտ անալիզ անես եւ գազ հստակ եզրակացության եւ հստակ նախապատրաստած որոշակի գործողությունների դրա համար այդ հետհոզական տեղեկագրերի հետհոզական նյութերի մշակումն ու վերլուծությունը պետք է ճիշտ իրականացվի կանքնապատուսել է որ խորտային դբրոցի հետհոզական ստորաբաժանումները այնքան մեծ տեղ չեն տալիս անալիտիկային այսինքն այդ վերլուծությանը հետհոզական տեղեկությունների ընդհանուր վերլուծությանը Ինչու՞ է սա գալիս։ Սա ելի գալիս է նույն սկզբունքային խնդրումից, որում որ գտնվում է քաղortային ռազմագիտական դրոցը։ Ա ես մի առթով ասել եմ, հիմա այսօր կփորձեմ մի քանի ասասվածքներ հիշել քաղortային ռազմական միջավայրից, հա, զիվորական միջավայրից, որոնք հաճախ ծիծաղ են առաջացնում մարդկանց, most հատկապես ցալայողները, այսպես կատակով դա ասում ծիծաղում անցնում են, բայց այդ ամենը Իք շատ խորը բնութագրում է ընդհանուր մտածելակերպի ալգորիթմը եւ մոտեցումները, որոնք ապրում է խորթային ռազմագիտական դպրոցը, ռազմական դպրոցը, դա պարզ է զինորական մշակույթը։ Քանի որ խորթային ռազմական դպրոցը ունի այն մոտեցումը եւ այդ այդ մոտեցումը արտահայտված է նաեւ հետեւյալ ասացվածքով՝ «Մի անաչալնիկ դուռակ»։ Այսինքն ռեկավը միշտ ճիշտ է։ Այս իմիջներում ասույթները կան եւ հաջող են սրանք կիրառվում э есть ժամանակին դեռ կուրսանտ էի 97-2000 թվականներին եւ փորձում էի գրի առնել այս հացույթները զինվորական գրում էի, գրում էի եւ հետո միայն հասկացա, որ սրանց մեջ կա շատ խորը դրամատիկ ողբերգական պահեր գլոբալ առժե համակարգային խնդիրներ, когда я надеваю партупею, всё тупею դու պей ու էսպեցիալ ասպասարկներ շատ-շատ կան մեկը չեն չեմ больш у нас варми дубов ծեմ крепче наша оборона այսպիսի ասույդներ իրանք բնորոշում են էս ամեն ինչը այս օրինակները ի խիբերեցի այն պատճառով որ դες բացա դրեմ որ հաճախ հետախուսական տեղեկագրերը երբ որ հայտնվում են վերադասարանտարության ծերքին ասենք առանձին հետախուզական ինֆորմացիա է։ Զուտ ինֆորմացիա, որ օրինակ հակադրտի մոտ x օրը կատարվել է y միջոցառումը, ասենք, չգիտեմ, z տեղանքում մոտավորապես, չե։ Հիմա փոխանակ այս տեղեկությունը օրինակ անալիտիկները համադրեն բազում այլ տեղեկությունների հետ եւ կան մի հատ ընդհանուր падկերի, որից որ այդ падկերի տան եզրակացություն, որ հրամանտարությունը օգտվի այդ անալիտիկայի հզրակացությունների շատ հաճախ հրաամանտներն են որոշումներ որ իրանք ավելի խելացի են եւ իրանք ավելի լավ գիտեն որ այդ տեղեկությունը իրանանում ինչ է նշանակում վերջում է տեղեկությունը եւ այդ տեղեկության հիմնարար որոշումներ են կայացնում այսինքն մեծտեղ չեն տալիս իրենց ենթակա վելուցաբանների արևմտյան մշակույթում վելուցաբանների օրում են ինստիտուտը շատ զարգացած է միջերած բիզնեսի հետ առնչություն ունեցող մարտի կրթության առնչություն ունեցող մարտի գիտեն որ է մեծամտությունն ընդհանրապես այս մոդեցումը կամերքյանքի բոլոր ոլորտներում հետ խորհրդային տարածաշրջանի մասին է խոսքը, դալնի բիզնես, դալնի կրթություն, դալնի չգիտեմ փոխհարաբերություններ մարտկային, չգիտեմ, կառավարման աշխատություն գլոբալ վերծրած էս խնդիրը կա։ Այդ պատճառով ես շատ եմ կարևորում հետախոզական, ուրումեն, բլոկի մեջ վերլուծական աշխատանքը եւ վերլուծական էսպես մեծ թիմը հետախոզական ձորքերի параգայում շատ կարևոր է հաշគնալ նաև այն փոխհարաբերությունները, որոնք դրսևորվում են դասական հետախուզության ժամանակին երկար-երկար ժամանակ հետախուզան ենթարկվող հետախուզական դիվերսիոն ստորաբաժանումների, ասենք նույն բանակային կորպուսների կամ կենտրոնական ենթակայության հետախուզական զորքերին պատկանող հատուկ նշանակության, ասենք ստորաբաժանումների եւ նոր մտածմամբ ինչի մասին ես արդեն նախորդիվ խոսել եմ, Ահա, ըստ ասենք, հաту գործողությունների հարամանատարության ենթարկվող ստորաբաժանումների փոխհարաբերությունները։ Այստեղ պետք է հասկանալ այդ ձորքերի փող գործողությունների համագործակցության եւ հստակ համանոզատված սահմանների խնդիրը։ Դրա համար վերադաս շտաբները պետք է այս խնդիրը շատ հստակ դնեն եւ շատ լավ կարողանան իդենց համագործակցությունը կազմակերպել, ըստ առերկրության նաև իրենց խնդիրները կկիսեն, ճիշտ կիսեն։ Անտարրապես ռազմական գործում պետք է հաշվի առնել մի բան, թեև որ ռազմական գիտությունը ինքը բոլոր գիտությունների հանրագումարն է, եւ ինքը մերրիալ գիտություն չէ, միշտապես զարգացող գիտություն է, ֆիզիկայի եւ մաթեմատիկայի նման վերջնական կանոններ կան, չկան, այստեղ էլ մի նրբություն ասեմ, որ խորհրդային մարտական կոմանդրություններում, որոնք ցավոք սրտի մենք եւս շարանգել ենք, հնարավոր է շատ են մաթեմատիկական թվերը, որոնք կյանքում երբեք չնա պատասխանում իրականությանը։ Դրա համար օրինակ Արաբաժան մարտական կոմանդրություններում հարաբերական թվեր են տված, հարաբերական իրավիճակ ներա գնահատող մոտեցումներ են դրած որպես օրնաչապություն։ Այդ դիսկ պատճառով ուրեմն հաճում են այն բանակները, որոնք որ շատ ճկուն են արագ կերպանա փոխվելու մասով։ Օրինակ, տեսեք, եթե ինչ որ մարտավարություն, որը քեզ տվում է առաջադեմ, սկսում ես կիրառել մարտական գործողությունների ժամանակ եւ հաջողությամբ չես ասնում, ողանում որ պետք է իրավիճակից բխել, իրավիճակի այսպես բխելով փոխես մարտավարությունը եւ այլ մարտավարություն ասնես։ Այն ռազմական մեխանիզմն է, որը նորարարական մտածումները, շատ արագ կրթության, մարտական պատրաստության միջոցով կտա իր զորքին Այդ բանակը բնականաբար ավելի արագ փոփոխությունների կընդառնի կհartifactId։ Ա- իսկ այստեղ գաղտնիկ չկա, ես պարզորեն նշապություն եմ ասում։ Իսկ ո՞ր բանակը կարող է արագ փոփոխությունների ենթարկվել։ Լավ, այսպես ասենք, ո՞ր սպայական կորպուսն է՝ ի՞ վիճակի տարիներով, տասնյակ տարիներով, ասենք, ի՞նչ սովորած, ի՞ր կատարած, ի՞ր փորձած, ի՞ր մոտ ոչ միայն մեխանիզացված աստիճանի հասնող սովորույթները փոխել այն սպայական կորպուսը որը կրթված է ասինքան այս սպայական կորպուսը որը որ համոզված չէ որ ինքը վերջին ճշմարտությունն է կշադարակ ադապտացվում է իրավիճակին համաձայն եք հետը եթե այս սպան այս սպայական կորպուսը որը որ համարում է որ ինքը վերջին ճշմարտությունն է ինքը փոխելու բան չունի իր սովորածը վերջին ճշմարտությունն է ամենաճիշտ լուծումներն են Ինքը կարող է տասնյակ զոհեր տալ, հարյուրավոր դեպքեր ունենալ, այսպես ասած, տապալված դեպքեր ունենալ, բայց համարել որ մեղավորը ուրիշ մարդ է, վերադասնեն մեղավորը, ընդհանականը մեղավոր, եղանակն է մեղավոր, անձրևն է մեղավոր, ձյունն է մեղավոր, բայց ինքը մեղավոր չէ։ Այսինքն իր սովորածը, իր սովորածը, իր իմացածը մեղավոր չէ եւ ճիշտ է։ Ինչպես ասում էր Բրիտանացի Հայդին տեսաբան លիդլ Հարթ, իմ սիրված տեսաբաններից մեկը, ան ուրգի գործողությունների ռազմավարության հերինակը չկա ալի ծանր բան քան կոնսերվատիվ զինվորականների գլխում մտնել որովեն նորարություն Ա, ես իրականে չեմ թերագնադում բոլոր զինվորականներին ովակի պետք է հաշվի առնել որ զինվորականներ իրենք կոնսերվատիվ միջավայրում են ապրում իրենք շատ ճգուն քրտական միջավայրում չեն եւ հartifactId են այն, այն բանակները որոնք ունեն ճգուն փոփոխությունների ճգուն այսպես իրավիճակի հետ հարմարվելու եւ արագ այդ իրավիճակը իրենց зерքը վերցնելու ունակություն։ Թերեւս դե եսքան է հետախոզական ծորքերի ընդհանուր կազմն ունեցել, չենք մոռանում որ տվյալ դեպքում հետախոզություն ասելովի նկատի ունենք ամենա հերավոր, ամենա հերահար հետախոզական գործիքակազմերի մասին, ինչպես օրինակ հետախոզական ծառայություններ պետության որտեղ որ համապատասխան որում են մարտի կլենեն հակառակորդի տարածքում կամ աշխատեն քո շահերի համար շատ բարձր դիրքերից եւ այլ եւ այլ եւ այլն ես ոչ չեմ մանամասնում ես թեմանից ես լավ գիտեք բոլոր ֆիլմեր եք նայում տարատեսակ շփիոնական ֆիլմեր եք նայում ես 10 չեմ մտնում սկսած այս ճարայություններից Սեփական հետախոզական արմանյակներ, սեփական հետախոզական ինքնաթիռներ, սեփական հետախոզական բազում, չգիտեմ, անոդաժյու դրճոխ սարքեր, հետախոզական մեխանաներ, հետախոզական ստորաբաժանումներ, տեխնիկական հետախոզական միջոցներ, դիմացի հակարագորտի ռադիոկապը, բջջային կապը, լուսەلունարավորություն եւ ինչպես նշեցի, ճմորանակ, բաց աղբյուրներից հաճախ նույնիսկ հավաքվող բայց եթե խոզական տարատեսակ դետեկտիվների անալիտիկա վելուցություն վելուցությունը հաճախ նույնիսկ բաց ախբյուրների տալիս է հսկայական եթեխոզական ինֆորմացիա թերևս այսքան